Ամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ուշադրությունից չեր վրիպել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի աշխույժ զրույցը BRICS Plus ձևաչափով գագաթնաժողովի ընթացքում։ Փաշինյանի ելույթից հետո Պուտինը խոսքնուղել է Հայաստանի վարչապետին, նշելով՝ «Դուք քիչ առաջ խոսեցիք լոգիստիկ նախագծերի մասին, տարածաշրջանում համագործակցության շատ կարևոր ուղղություն է եւ ավելի կարևոր է, որ դուք դրական եք վերաբերվում այդ նախագծերին, որոնք իրականացվում են ինչպես Ադրբեջանի, այնպես էլ տարածաշրջանի այլ երկրների» հետ, որոնց մասին մենք շատ ենք խոսում վերջին տարիներին, ասել է նա։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանի դեմարկացիայի ու դելիմիտացիայի գործընթացը խաղաղության պայմանագրի առաջխաղացման լավ նշան է, նկատել է Ռուսաստանի նախագահը։ И очень приятно отметить, что начался процесс демаркации, делимитации границы, а это верный путь действительно к мирному договору. И то, что вам удалось в ходе сегодняшнего нашей сегодняшней работы обменяться мнениями с президентом Азербайджана, уже это идет в плюс нашему сегодняшнему мероприятию. Спасибо большое, благодарю вас. Եվ այժմ զրուցելու եմ հայ կառուցողական կուսակցության նախագահ քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Բարի օր, պարոն Ղուկասյան, շնորհակալություն մեզ միանալու համար։ Պարոն Ղուկասյան, մեր զրույցը սկսենք նրանից, որ Հայաստանի Հանրապետության նախագահը եւ Ադրբեջանի նախագահը ստորագրեցին Հայաստան-Ադրբեջան սահմանի սահմանազատման կանոնակարգը։ Կա տպավորություն նախ այս գործընթացի մասով, հա, մենք շատ էինք խոսում, որ զուգահեռ կարծես թե պրոցեսը ադրբեջանական կողմից չի ընթանում եւ որոշակի մտավախություններ կային, այս մասով կարծես մտավախությունները փարատվում են։ Հիմա գործընթացի դրական անխոչնդոտ շարունակության նախադրյալներ տեսնում եք։ Ես բարի օր, ժրայր, իմ կարծիքը բազմից արտահայտել եմ, չի կարող լինել երկու հանձնաժողով դելիմիտացիայի արդյունքը, պետք է ըստ միջազգային պրակտիկայի լինի մեկ երկկողմանի հանձնաժողով, եւ չի կարող լինել դելիմիտացիա առանց խաղաղության պայմանագրի։ Այսինքն այն, ինչը որ տեղի է ունեցել, դա պարզապես բլեֆ է։ Բլեֆ է խաղաղ կարգավորման պատվորություն ստեղծելու համար։ Եվ այդ բլեֆը հասիատերը գլխավոր ըստ էության արևմուտքն է, որին որ այսպիսով Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունները փորձում են ցույց տալ, որ իրենք ջանքեր են գործադրում խաղաղ կարգավորման ուղղությամբ եւ այլ։ Իրականում սա իմիտացիա է խաղաղ կարգավորման։ Միջազգային պրակտիկայի մեջ կանոնակարգ դելիմիտացիա, ինչպես ասացի, կանոնակարգում է համատեղ երկու կողմանի հանձնաժողով, երկու պետությունների կողմից ստեղծված դրագործներությունը, եւ դա հանդիսանում է խաղաղության պայմանագրի հավելված։ Այդ դիսկուսիան նաեւ Հայաստանում կա, մինչև ավերացումը սահմանադրական դատարանում, երբ որ այդ հարցի սահմանադրականություն կողմներ դիտարկվում, արդյոք առանց հակամարտության ավարտի պատերազմի մեջ գտնվող Հայաստանը եւ Ադրբեջանը նման կանոնակարգ Հայաստանի սահմանադրությանը համապատասխանում է, թե ոչ։ Կան տարբեր կարծիքներ, իմ կարծիքը, որ ոչ, սահմանադրական դատարանը այլ կերպ է հարցին նայեց։ Պարոն Ղուկասյան, լսում եք ինձ։ Կարումով ես չեմ կարծում, որ քաղաքական որևէ նշանակություն, բացի այդ իմ նշածից, որ դա պատվորություն է ստեղծում ձեզ մոտ, հանրության մոտ, միջազգային խաղացողների մոտ, որ կա կարգավորում, հա, ինչ-որ բաներ, ուրիշ որևէ քաղաքական էֆեկտ այդ գործողությունից չի կարող լինել։ Նման հանձնաժողովները նույնիսկ չեն կարող աշխատել, որովհետև
սահմանված չի վիճելի հարցերը որոշելու կարգ։ Այսինքն, եթե առաջանում են ինչ-որ վիճելի հարցեր, ինչպես պիտի դա կարգավորվի։ Ինչեր ես ասում և ինչ է միջազգային պրակտիկան ենթադրում, որ խաղաղության պայմանագրի հավելված է լինում նման կանոնակարգը, որովհետև պայմանագրում և որոշվում է վիճելի հարցերի խաղաղ լուծման, արբիտրաժի, դատարանի և այլ նման ցիվիլ միջոցների միջոցով որոշելու կարգը։ Այս կանոնակարգը այդպիսի բաժիններ չի պարունակում և ցանկացած պահին որևէ մի կողմը, վալ դեպքում ադրբեջանական կողմը, ցանկացած պահին կարող է գործընթացը կանգնացնել, ասել, որ մենք այս բանը այսպես ենք տեսնում և վերջ, և չկա մեխանիզմ, ինչպես դա կարգավորել, ինչպես դա այդ վիճելի հարցը լուծում, ինքը պարզապես խաչ է դնում այդ ամբողջ պրոցեսի։ Պարոն Ղուկասյան, դուք նշում եք, որ սա բլեֆ է Ադրբեջանի կողմից, բայց ավելի դժվար չէ արդյոք ստորագրածից հրաժարվել, քան չստորագրել։ Սա բլեֆ է ոչ միայն Ադրբեջանի, նաև Հայաստանի իշխանությունների կողմից, որովհետև Հայաստանի իշխանությունները սպասարկում են Ադրբեջանի բլեֆը, ի օգուտ Ադրբեջանի։ Այսօր Ադրբեջանի դեմ դատական հայցեր կան, դուք երևի արդեն կարդացել եք Եվրոխորհրդարանի նաև բանաձևը, բավականին խիստ պահանջով կատարել դատարանի ջանկյալ որոշումները Արցախի վերաբերվող և այլն։ Այսինքն, այդ քաղաքականությունը ուղղված է Ադրբեջանի շահերը սպասարկելու Հայաստանի իշխանությունների կողմից։ Ադրբեջանը շահագրգռված է, որ բլեֆը լինի, ինքը հենց դրա համար էլ ստորագրում է առանց, այսպես ասած, որևէ խնդրի, իրավական հետևանքներ Ադրբեջանի համար դա չի ստեղծում, քաղաքական հետևանքներ բացասական որևէ, իրա համար դա չի ստեղծում, իրենք կարող են չեզոքացնել, ինչպես ասեց այդ գործընթացը, ցանկացած պահին, և դա որևէ հետևանք չի ունենա, ցանկացած պահին, երբ որ Ադրբեջանի հանձնաժողովը որոշի, որ ինքը դադարեցնում է այդ պրոցեսը, պրոցեսը կդադարի, որովհետև չկա որևէ կարգ, ինչպես վիճելի հարցերը լուծել, առանց խաղաղության պայմանագրի, առանց արբիտրաժի վերաբերյալ կողմերի համաձայնության, նման գործընթացը ցանկացած պահին կարող է կասեցվել, երբ Իլհամ Ալիևը կգտնի հարմար դա անել։ Որպես Պարոն Ղուկասյան, բայց չէ, որ այդ կանոնակարգում նաև ամրագրված են, եթե օրինակ մենք վիճելի հարցերի տրամաբանության մեջ ենք դիտարկում, այն, որ օգտագործվում են նաև ԵԱՀԿ խորհրդատվական չափանիշները։ Բայց դա չի նշանակում, որ վիճելի հարցեր չեն կարող լինել։ Տեքստը գրված է այնպես, ինչպես որ կուզենային արևմուտքում դա տեսնել, եթե դա այլ կերպ գրված լիներ, դա չեր ունենա այդ բլեֆի էֆեկտը։ Ինքը որպես տեքստ այդ կանոնակարգը համապատասխանում է միջազգային չափանիշներին և այլն, բայց ինքը կտրված է կոնտեքստից, և դա ռուսական մոդելն է, որը որ Ռուսաստանը պնդում է 20 թվականից, նու ըստ էության դրանից էլ առաջ, որ կարելի է Արցախի հարցը թողնել հետագային, կարելի է ուստի և խաղաղության պայմանագրի հարցը թողնել հետագային, իսկ հիմա զբաղվել դելիմիտացիայով, զբաղվել տրանսպորտային կոմունիկացիաների բացումով, այսինքն Հայաստանը և Ադրբեջանը առանց դիվանագիտական հարաբերությունների, առանց խաղաղության պայմանագրի, առանց խրամատներից զինվորներին հանելու, ցանկացած պահին պատերազմ վերսկսելու սպառնալիքի տակ, կարող են սահմանը դելիմիտացնեն, կարող են տրանսպորտային միջոցները, այդ կոմունիկացիաները բացեն, այդպես են Կրեմլում տեսնում։ Նու Կրեմլի տեսակետը հետևյալն է։ Իրենք համարում են, որ հայ-ադրբեջանական կոնֆլիկտը, հակամարտությունը պիտի հանգուցալուծվի Միութենական պետության կազմում։ Հայաստանը և Ադրբեջանը, եթե մտնեն Միութենական պետության կազմ, Արցախի մասով հակամարտությունը կդադարի լինել միջազգային, կդառնա ներպետական, իսկ ներպետական դաշտում նման հարցերը կարելի է լուծել քաղաքական մարմինների որոշումների վրա,
Ուստի եւ ռուսական մոդելը դա շարժվել առաջ առանց խաղաղության պայմանագրի նկատի ունենալով հետագայում ինչ որ ապագայում նման հանգուցալուծում։ Հայաստանը եւ Ադրբեջանը տեսնում ենք, որ այդ սցենարը կատարում են, Ադրբեջանին այն ձեռնտու է, որովհետեւ պատերազմի սպառնալիքը շարունակում է իր քաղաքական գործիքներից մեկը լինել։ Այդ որ բլեֆ եւ իմիտացիա բառերը ես օգտագործում եմ, ի՞նչ գնահատական եմ տալիս, որ դա չի կաշկանդում Ադրբեջանին ուշ գործադրելու հարցում։ Այսինքն ստորագրած այդ կանոնակարգը, վավերացրած այդ կանոնակարգը վաղը ոչ մի նշանակություն չունի, եթե Ադրբեջանը որոշի ուժով վերցնել անկլավները ենթադրենք։ Կան կարծիք, որ Ադրբեջանը այդպիսի ծրագիր ունի, սկզբունքային է Ադրբեջանի համար ներթափանցել, ներխուժել Հայաստանի Հանրապետության տարածք և անկլավները վերցնել ուժով, առանց նրան, որ նույնիսկ դա պայմանագրային եղանակով կարելի է ստանալ, բայց Ադրբեջանի համար սկզբունքային է հենց ուժով դա անել։ Եվ այսօր Ադրբեջանը սպասում է ընտրություններին ԱՄՆ-ում, իրենք հույսեր ունեն, որ Դոնալդ Թրամփը կընտրվի, դա կանանց ճանապարհ կբացի նման Պարոն Ղուկասյան, դուք նկատի ունեք, որ այս գործընթացում անհրաժեշտ է ունենալ երաշխավորի ինստիտուտ։ Երաշխավոր ինստիտուտը ապարտադիր է նման խաղաղ կարգավորումների ժամանակ և տեսեք, Ժիրայր, Երակոմ հայտարարությունը նոյեմբերի 9-ի 20 թվականի անվանում են կամ համարում են հրադադարի միակ կարգավորող ինչ-որ մի ակտ։ Իրավական ակտ դա չէ, սահմանի քաղաքական որոշում։ Ասեք ինձ, դա այս տարիների ընթացքում գործեց, հրադադարի գիծը էապես փոխվեց, չէ՞։ Այն ինչը, որ եղել է նոյեմբերի 9-ին 20 թվականի և այն ինչ, որ հիմա է, մեծ տարբերություն է, էթնիկ զտում տեղի ունեցավ այս ընթացքում, այսինքն առանց իրավական փաստաթղթերի, առանց միջազգային իրավունքի փաստաթղթերի, առանց երաշխավորների նման իրավիճակը, որ այսօր կա, լովին ձեռնտու է այն կողմերին, ովքեր որ ցանկանում են վերսկսել պատերազմ։ Եվ դրա համար է այս ամենը արվում ոչ թե միջազգային պրակտիկայի ճանապարհով, հա, խաղաղության պայմանագիր, հետո դելիմիտացիա, հետո սահմանի մասին երկկողմանի պայմանագիր և վերջնական սահմանի տեղադրում այսպես գետնի վրա, այլ նման ձևով, ինչպես որ դուք տեսնում եք, ինչ-որ հատվածաբար և տարբեր էլեմենտներով, բայց միտքը գլխավոր հետևյալն է. Ադրբեջանի ձեռքերը ուժ գործադրելու համար շարունակում են մնալ ազատ։ Մեր հանրությանը դա պետական պրոպագանդան փորձում է ներկայացնել որպես խաղաղության գործընթաց, ինչը սուտ է, իրականում դա պատերազմին սպասարկող, պատերազմի ռիսկը պաշտպանող, շարունակող քաղաքականություն է։ Եթե չկա հնարավորություն կնքել խաղաղության պայմանագիր, որովհետև Ադրբեջանը չի կարող շրջանցել Արցախի խնդիրը, այդ դեպքում Հայաստանի ջանքերը պետք է ուղղված լինեին ունենալ հրադադարի պայմանագիր, միջազգային իրավունքի հրադադարի համաձայնագիր, բայց դա էլ չի անում, չէ՞, Հայաստանի իշխանությունը։ Խոսում են խաղաղության պայմանագրի մասին, որը չկա և որի տեսլականն էլ դեռ պարզ չի, ինչ պիտի լինի, արդյունքում մնում է այն, ինչ կա, իսկ դա յոքուտ պատերազմ ցանկացող, պատերազմ ուզող կողմերին է, որովհետև իրենք անկաշկանդ կարող են համարել, որ ունեն այդ հնարավորությունները։ Այսօր միակ ռեալ ինստիտուտը, որը որ ազդում է հրադադարի վրա, փաստորեն այդ եվրո դիտորդներն են, որոնց հեռացման մասին ըստ էության Ադրբեջանը խոսում է և դրա համար էլ խոսում, որովհետև դա խանգարում է ապագայում ուժ գործադրելու համար։
Շնորհակալություն զրույցի համար։ Զրուցակիցս քաղաքագետ հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանն էր։